Καλά Σαράφο. Միրոպես սպասի. Ով է ինչ որ տարեց մարդ է եկել Սերոբ անունով, ու ասում է որ պապայի ընկերն է եղել։ Նա Սերոբը պապայիս մոտ ընկերն է եղել ժամանակին, թող ներս գա։ Ռաֆո, ներս ուղեկցեք։ Ասում է որ ներս չի գալիս, խնդրում է որ դու դուրս գնաս։ Ասա հիմա գալիս։ Հիմա ովան դուրս կգա Ռաֆո։ Ես գնամ։ Չէ, տենց տեղ սպասեք, ես որ սաղով, թափով դուրս գանք այդ մարդու աչքը կվախացնենք։ Ես հիմա իր հետ կգամ։ Բարի Ողոջան։ Բարի Սերոբ պապա։ Ոնց է ցավը տանել։ Չես պատկերացնի ոնց ուրախացա որ քեզ տեսա։ Մի անգամից պապային հիշեցի։ Հերդ պայծառ մարդ էր, Աստված հոգին լուսավորի։ Գնացի մեր տուն։ Մտա կարոտս առա։ Եթե ուզում ես գայի քեզ տենայի։ Բայց էլի վիճակի չէի։ Հա, Ողոջան, մենք տանը քո մասին շատ ենք խոսում, Ողոջան։ Եարի գնանք ներս, կնստենք հանգիստ խոսանք, մի բաժակել կխմենք, անցյալը կվերիշենք։ Չէ, Ողոջան, թող մնա մի ուրիշ անգամ, ես գործով եմ եկել մոտ։ Ասա Սերոբ պապաշ, քո համար ամեն ինչ կանեմ։ Ողո, իլացի ցավը տանեմ, ասա տենամ ինչ ա եղել։ Ու երկու օր առաջ տղես մանվելը ու հարսս գնացել էին գյուղ, աղբորս աղջկա նշան դրեքին, գյուղից վերադառնալուց Սևանի տրասի վրա մեքենակշելու ցալունում, հետևից մեծ ավտոններ, ջիպեր, սիգնալ են տալի որ ճանապարտա, տղես մինչև ավտոն աչա քաշում, բարձր արագությունով մեքենա առանց համարների գալիս ախփում, մեքենան տրասից ուսաթռնում, խփում ծառին ու կանգնում։ Միլացի Սերոբ պապա, պատմի տենամ ինչ ա եղել, հետո այդ Հարվածից հարսս դիտացույնն ա կորցնում, հետո իմացա որ ուղիղի ցնցում ա ստացել, տղես մանվելը ուսն ա գարթում, ու հետ անասուններով փոխանակ հասնեն տղայիս ու հարսիս հիվանդանոց հասցնեն, լակած դուրս են գալի տղայիս ծեցուն, ծեցում են թողում տեղ, բրավան վերսկում, թողում գնում, բայց լավա, բարի մարդիկ դրաշխարից չեն վերացել, մեկը ոպնում է տղայիս ու հարսիս, հասցում են հիվանդանոց։ Հետո մի սուր այդ մարդիկ եկան հիվանդանոց, ես մտածեցի որ հետել են ներողություն խնդրելու, բայց իրենք ուզում էին որ ինձ ջարդած մեքենան սարքեն, հետո սկսեցին հիվանդանոցում ծեծել տղուս աչքի առաջ, բրեսել մի օր սրոք են դրել $5,000, ու եթե ես այդ գումարը չվերադարձնեմ կմտնեն տունս բոլորին, կվերացնեն։ Ո՞վ է այդ անասունը, գոնե գիտես Սերոբ պապաշ։ Ես չեմ ճանաչում դրանց, միայն ասում էին որ գել համոնգա քեզ սպանելու է ու ամբողջ ընտանիքդ
կվերացնի։ Հետո իմացա, ու որ այդ գել համոն իրենց շեֆնա։ Հովիկ, խնդրում եմ ցավը տանել, դրան ձեքից ինձ փրկիր, թե չէ դրան կգան, տունես կքանդեն։ Հանգստաց Սերոպը, մեքենայով ես, արի գնանք։ Ուր? Գնանք իմանաս, արի։ Ապեր ես, իրի դումը կզամին եմ կես ավկասին։ Հողո ճան ես ուր։ Ես իմա կասեմ ինչը ոնց անեք, որ պրոբլեմներ չլինի։ Ինչ է հարավը, բավոր ավորը։ Հողոր նստեց այդ մարդու մեքենան, ու իրար այդ գնացին։ Ուր գնացին, լավը։ Չեմ իմանում, Գոքոր ջան, հարցրի չպատասխանես, բայց շատ ջղայնացած տեսքով էր։ Դել չեմ սպասում, տարի, այդ անտենը քողոնի շրով։ Դուն գնացեք, գարիք, ես հիմա կգա։ Հարում պայս միշտ դեպիր կյադայից, իզում չիրի, որ կես պոս է դասում, այկյան, էրկեք ճաշկաշկը վախացրիր։ Հիմա այդ պինձեն ուրա, երբ ա գարը փողերը պակվի ավտոյի։ Արա, եթե չկարացակ ստանակ էր փողը, դուք էլ պարգել իրատերը։ Տարակ ին գյոզար գյուղը վեր են մաշն են ճարդիկ։ Ում ես ուզում, հոպար։ Կեր ճան ես հեծ հետ տուն բիծենա, որ մաշտի փողը պտի տայի, դիատաղեն ավերել ավերի մեջ։ Դե արի, արի, հոպը լո Քովոտով ենք է ձերներս ես ընգել։ Քո հետ է մարը արի դեմ ես կանի, շուտ! Հողջան, ես ոնց է եկել ես իմ ոջախը, ծավը տանեմ, ինչով կարամ օգտակարել եմ։ Ախ, որես պարել է հոսա։ Շմարա! Ինչ? Ասում եմ ինչ ավտո ես հիմա չմանասնուն! Չիպ, նոր եմ արը։ Հետ տոշն էդ մաշտիս մենա տարնում ես ու տալիս ես ես մարդուն։ Լավնայի, որ չմորանաս։ Հետո գնում ես հիվանդանոց։ Ներեղություն ես խնդրում իրա տղուցու հարձից։ Ու հետո այդ հիվանդանոցի սաղ ծախսերը փակվում ես։ Հասկսար Հոսած եք արա, բահամնենք ես մարդուն ասելու, այդ ոչ խարներ, որ մարդ գլխին տեր չունի տենց են վարվում հետը, շակալներ, սրանք են դեղ որ եք են մոտը թիվանդարոցները պոպար։ Հա, հովո, հա։ Սարեք սրանց լավ ջարդեք, ընեն ջարդեք ոչ, ամբոշ կյանքները հիշեն, որ ամեն մարդու վրա չի կարելի ձեր բարձրացնել, �